Ծերունբերի 35-ն է, Իջևան քաղաքի Երևանյան փողոցում, Պորշկայեն Մակրիշի ավտոմեքենան դեպի Երևան ընթանալիս, դերևս սանայտ հանգամանքրեմ դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել ճանապարհին տեղադրված բաժանարար գոտու դեպի գազալցակայան տանող տարածքում տեղադրված բետոնե պատնեշի վթարի հետևանքով 3 հոգի տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Իջևան բժշկական կենտրոն։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները, եւս քաղաքացիների հայտնացի օպերատիվ են գործել Իջևանի հիվանդանոցի շտաբուգնության բժիշկները, ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության Իջևանի հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարներն ու ներքին գործերի նախարարության ոստիկանության բարեկային ծառայության Կավուշի մարզի գումարտակի բարեկները։ Իմ տեղեկություններով վիրավորների կյանքի վտանգ չի սպառնում, պարզապես բժիշկները այս պահին նրանց հետազոտում են դեպքի վայրն ժամանել։ Ոստիկանության Տավուշի մարզային վարչության պետ Արթուր Մկրչյանն ու բարեկային ծառայության Տավուշի մարզի գումարտակի հրամանատար Բեժանյանը։ Դեպքի մասին արդեն տեղեկությունը փոխանցվել է ոստիկանության Իջևանի բաժնից Հայաստանի քնչական կոմիտեի Տավուշի մարզային քնչական վարչություն եւ իմ տեղեկություններով վարչության պետի եւ օրվա պատասխանատու հերթապահքնիչի գլխավորությամբ մեկնել են արդեն հիվանդանոց, որտեղից հավանաբար կան դեպքի վայր։ Վարորդը ենթարկվել է ստապության փորձակնության, եղել է ստապ, ըստ իր հայտնացի աչքը, ժողովրդի լեզվով ասած, աչքը կպել է, դրա համար ենք բազմաթիվ անգամ հորդորում, խնդրում հարգելի վարորդներ, երբ ավտոմեքենան վարելիս զգում եք, որ ժողովրդի լեզվով ասած, ձեր աչքն արդեն բեզարել է, մի պա կանգնեք ավտոմեքենան, կանգնեցրեք, 10 րոպե ննջեք, հենց ավտոմեքենայի մեջ կարող եք ձեր քունը հագեցնել եւ անվտանգ նորից շարունակեք ձեր ճանապարհը։ Դրաման ենք ասեմ, նման դեպքերում ձեր աչքի խաթրը առեք, եթե աչքի խաթրը առնեք, ապա հոգ կհասնեք դրա համար, որ երկար ճանապարհ եք գալի, պետք է կանգնեք, աչքի խաթրն առնեք, էլի մի քիչ քնեք։ Որ խաթրով եկան քինեստը հասկեք։ Դե կարևորը մարդու կյանքներին վտանգ չկա։ Բայց այն նայմես եկա ծախս այս, մարդու պետք է իրա բենից կդրի, թե չէ ապան փողա տալու։ Ապան այնքան կտանի կբերի։ Բեժանյան ջան, Մկրչյանի հետ գնացիր հիվանդանոց, ինքը մնաց, հետ եկար։ Մկրչյան Արթուր հետ գնացիր հիվանդանոց, ինքը մնաց, դու հետ եկար, էլի։
Այդա։ Ստիա էս տալի, ընդիա էս տալի, սա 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 էս Արտակին լուսավորություն էլ, հա? Այս փողոց է թե կալունտի։ Sim, não? Ես
gerçekten.